Դե ասեմ շնորհակալություն, որ սարքել եք, պարտավոր է սարքել, դա քիչ է սարքել։ Դե դուք էլ համավարել չեք սարքել, որ դա կարելի։ Այդ նկատում է կարելի։ Այնպես տպավորություն է ստացվում, որ Վանաձոր քաղաքի թաղականի որոշում է կայացնում ու այդ որոշումը չգիտեմ ինչ որ մինչև վարչապետ, ղեկավարությունը աշխատում է, պարտավոր է լավ աշխատի, լավ են աշխատում, ապրեն, վատ են աշխատում, անգամ լինելի։ Հիմա կոնկրետ Վանաձորի ավագանուն տարիներ շարունակ Էս հարցը բարձրացել է, ասում են, ոչ մեկը դեմ չի եղել, չեն կարողացել, հիմա տեխնիկական եղել, ողջ չի եղել, հիմա չի եղել, հեծանվություն չի եղել, դե ժամանակ այսօր էլ հարցը լուծում են։ Ասել, ասել, մեր իշխանությունն է, մեր, ինչո՞վ մեր իշխանությունը Վանաձոր քաղաքի, դե իշխանությունը 5 տարի է անվճար սարքել, կարող է առանց ավագանու սարքել, չէ, դա եթե չի կարող, ինչ վերաբերում է Վանաձոր քաղաքի, կայացած որոշումների, ճիշտ կամ սխալ, լավ կամ վատ, դրա պատասխանատվությունը որպես ավագանի դրում ենք մենք, արած լավ գործողությունների և վատ գործողությունների պատասխանատվություն դրում է բացառապես աշխատակազմը։ Կարի շա, ժողովուրդ ջան, մենք մանկապարտեզ սարքեցինք, մենք լավ ունեցինք սարքեցինք։ Բոլորն էլ Հələ քիչ է շարժի։